Սովորականից էապես ավելի խելացի եւ շատ ավելի բանի մած ռոբոտ փոշեկու Xiaomi Dream Nor մոդելը, որը ունի եւ 4 եւ խոնավ մաքրման հնարավորություն, բավական մեծ տարա, ինչպես տեսնում եք, ամբողջությամբ կառավարվում է սմարթֆոնի միջոցով, կարող է նույնիսկ ձայնով կառավարվել եւ ունի սեփական դոկ ստանցիա, որտեղ նա կարողանում է արդեն հանգրվանել աշխատանքը կատարելուց հետո, ինչպես տեսնում եք, նրա մասին հոգ տանելու համար արտասովոր ոչ մի հակումներ պետք չեն, որովհետև այն մաքսիմալ հարմարեցված է ցանկացած տան համար։ Այն կարող է մեկ անգամից մաքրել 75-ից մինչև 105 քառակուսի մետր տարածքով բնակարաններ։ Ունի բավական լուրջ արհեստական բանականության համակարգ, որը նրան թույլ է տալիս լիարժեք եւ խոնավ եւ 4 մաքրում կազմակերպել, այնուհետև վերադառնալ արդեն դեպի իր դոկ ստանցիան, որտեղ նա անցնում է լիցքավորման ռեժիմին, որտեղ կարող է դատարկվել նրա տարան եւ որը լրացուցիչ լիարժեք հարմարություն է ստեղծում բնակարաններում եւ ինչու ոչ նաեւ սեփական տներում օգտագործելու համար։ Գրեք մեզ անպայման, այցելեք Note.am, սիրով կծանոթացնենք բոլոր մանրամասներին։